Ես ամենայն ակնածանքով, եզությամբ ու պատկառանքով խոնարհում եմ բացարձակ անվերապահ գեղեցիկի առջև։ Բարձագույն պարտքը մարդու փնտրումն է անվերապահ գեղեցիկի և նրանց առայելը ամբողջ հավատով ու նվիրվածությամբ։ Հանեք այդ նպատակը մեր կյանքից և ենք դառնա գորշ ու անիմաստ։ Գեղեցիկը բացարձակ արարիչը ինքն է և արարչություն։ Գեղեցիկ են վառվող արևը, կապույտ երկինքը, գեղեցիկ են սև մռայլ ամպերը, ամպրոպը, բանձրերը, գեղեցիկ են ծաղկած ծառերը, տերևաթափը, ծովը, ջուրը, հողը, ցեղն անգամ, այո ցեղն անգամ, եթե քո աչքերը տեսնում են գեղեցիկը, գեղեցիկ է ծնունդը։ Ընդեղ է գան փող ծուխ հելաներ, ընդեղ է գան փող բոց հելաներ, Երի բոցույին վազեր խարդյաշ պատանիկիք, նա հուրեր ուներ, բոց ուներ մորուս, ու աչկունքն էին արեգակունք, ինչ գեղեցիկ է ծնունդը մեր վահագնի շապակաղ։ Եվ գեղեցիկ են բոլոր ծնունդները, լինի երեգան փողից, լինի ջրից, լինի հոգուց, գեղեցիկ է մոր ձայնը։ Կախարդական ձայնով երգվող մայրական սերը, որ ներծծվում է մանկան արյան մեջ, մայրական բոլոր երազանքներով ու վախերով։ Ապանդանի ճանիկը։ Երեխայի առաջին շրփումը գեղեցիկի հետ, առաջին հոգևոր սնունդը։ Եվ հենց այստեղը որոշվում երեխայի ապագան։ Մայրն է ենթագիտակ ծորեն կերտում երեխային, արքա թե թշվառական, մոր ընտանիքի երկրի պաշտպան, թե չարից փորձանքից հեռու մոր փեշերի տակ մեծացող կատնակեր, մարդկանց համար խաչվող հերոս, թե մատնիչ դավաճան։ Մայրն է տալիս առաջին պատվիրանները, մի սպանիր, մի շնանա, մի գողացի, կամ էլ հակառակը, տո գողացի էլ, տո շնացի էլ, պետք է աստեղ ամեն ինչ էլ, արա, ես կյանք չտեսա, երեխաս թող վայելի։ Մայրը չի պատկերացնում անգամ, թե ինչ զորություններով, կեզերական զորություններով է օժտված երեխան կրկին։ Գեղեցիկ է մայրությունը, կուրծք տվող մայրը, աստվածային բան կադրա մեջ։ Ինչպես կարելի է չխոնարվել այդ անվերապահ գեղեցիկի առջև։ Եվ ես խոնարվում եմ։ Եվ այստես Թերլեմեզյանի ուսումնարանի առաջին կուրսի ուսանողներ ենք, 14-15 տարեկան տղաներ։ Մեր կուրսի Շահինյան Գագոն, հետագայում բացառիկ նկարիչ Շագա, խնդրում եմ Շագալի հետ չշփոթել, տնային աշխատանքի փոխարեն, կճուճի փոխարեն, նկարել էր կուրծք տվող մայր առաջին կուրսում, գողտրիկ, հրաշալի մի ստեղծագործություն և անվանել աստվածամայր, էն թվերին։ Գունանկարի մեր ուսուցչուհի տարեց մի կին, ընկեր Հայրապետյանը, նայեց, վախեցավ, սիրտը բռնեց ու դուրս եկավ։ Գիտեք, նա միայնակ չամուսնացած կին էր, երեխա չուներ,
Ինչ ասես մտքներով ես չանցավ։ Միգուցե առանձնացավ, լալիս է մեկուսի կուրտք տալու բախտ չունեցավ։ Չիմանանք կամ միգուցե նախանձեց որպես նկարիչ։ Մի խոսքով, նստած իբր թե նկարում ենք, այնինչ լարված սպասումների մեջ ենք։ Քիչ անց բացվեց դուռը, երևաց ու սմասվար Ժորժ Սարգսյանի գլուխը։ Գագոյին տարան ուսուցչանոց։ Դե, գովասանքի, խրախուսանքի համար է, մտածեցինք մենք մի փոքր նախանձով, իսկապես շատ-շատ լավ նկարեր։ Գագոն էլ այդպես իր ամաչկոտ, քայլվածքով, գլուխը կախ, ժպտալով գնաց իր գովասանքները ստանալու։ Եվ ես հիշում եմ, հաստատ հիշում եմ, այդ պահին մտածեցի, չէ, Գագոյին հաստատ գոնե մի կուրս էքստերնով կբարձրացնեն դերև, ինչ գործ ունի Գագոն, մեզ հետ արդեն կայացած նկարիչ էր, այսպես։ Ես ինչ ես նկարել այդ տղա։ Ես քեզ նկարիչ ես արդեն երևակայում դու, հա՞։ Դո ինչ պետք է նկարես։ Դո նատյուրմորտը ո՞վ պետք է նկարի, հա՞։ Օրեգան Քալյաչ է բանակար պետք անես։ Լակո, դե ստացի։ Էս արդեն նկարիչ ես դառնի, հա՞։ Դե հիմա գնաս դիվես, թո լախկա դե մենա։ Շատ դե նատյուրմորտը սկա։ Այսպես սպանեցին գեղեցիկը Գագոյի մեջ։ Չվում էր թե, բայց ոչ, գեղեցիկը չէր սպանի։ Եվ հետո Գագոն ծնված նկարիչ էր, մեծ նկարիչ։ Նա միևնույն է շարունակեց ստեղծագործել թաքուն, նա արարեց գեղեցիկի իր ողջ կյանքում, բայց այդ գեղեցիկի մեջ միշտ կար մի տխուր բան, մի կոտրված մայրություն, մի պատառված աստվածամայր, անավարտ մի օրորոցային։ Ռուրիկ ենեմ, դու ռուրենաս, դու պզդիկիս, բարով մեծնաս։ Մի թախից, որ կա բոլորի սրտերում բույնդրած հնուց, շատ հնուց, մի անպաշտպան թախից, որբությամբ ես մի ապրում։ Երևի պատահական չի, որ մեր ջուցազնավեպի սիրելի պաշտելի հերոսը Դավիթը որբ է։ Չէ՞ որ մեր հերոսների մեջ խտացված է մեր ազգային նկարագիրը։ Ուրեմն մեր ժողովուրդը իրեն որբ է զգացել, որ այդպես է կերտել իր հերոսին Դավթին։ Դավիթը չի լսել իր հարազատ մոր օրորոցայինը։ Դավիթը չի կերել իր հարազատ մոր կաթը։ Դավիթը որբ, Դավիթը գնանք Սասուն։ Դավիթը ծնված ջուցազուն երեխա, ենենում է 45-50 կիլոանոց երեխ է գործանում են շենց։ Եվ Սասունում չի գտնվում ոչ մի ծծմայր, որ կարողանա Դավթին կերակրել։ Դե Սասուն տեղ Սաս չկար, սուպեր մարկետ չկար, սուպեր մամա չկար, ստիպված Դավթին ուղարկում են Մսր Իսմիլ Խաթունի մոտ, իսկ Իսմիլ Խաթունի կրծքերը թշնամու տարածքային ամբողջականության մեջ բազմած դարավոր մի երազանք, լյարն Արարատո, Սիս ու Մասիս, մի կուրսքը մեծ, մյուսն ավելի մեծ, մեկից սառը կաթ, մյուսից տաք կաթ, հրաբխային ճեղքով, ժամանակ առ ժամանակ բացվում է ճեղքվածքը և դուրս է գալիս լավան, ախ ինչ լավա, չորս կողմը լույս ու պարա, կուրցքն այնքան մեծ է, որ երկուսի տեղը չորսն է երևում, երկուսը թեմից, երկուսը մեջքից,
Տավիթ բռնում է Իսմիլի կուրծքը, սև-սև ամպեր ճակտիտ դիզվանդուման հակար ալագյազ, Իսմիլը ընդունում է Դավթին, բայց նաև շահադիտական նկատառումներով, պահեմ Մելիքիս հետ աղբերը լինեն, աղբերություն անեն, մսեր ամբողջ երկիրը զավթեն, տիրապետեն։ Եվ քանի Դավիթ կաթ է ուտում, եկեք չխանգարեն, ես ես պատմեմ, թե ով է Իսմիլ խաթունը։ Իսմիլ խաթունը ավակ Մսրամելիքի, կրկնում եմ, ավակ Մսրամելիքի կինն էր։ Ավակ Մսրամելիքը Դավթի հոր Առյուծ մեհերի հետ մենամարտում, իսկ Առյուծ մեհերը զարմով գյուտազուն 40 տարի իշխում էր Սասուն, եւ նրա օծն իր պորտով, հավտն իր թևով այդ կողմերով չեր անցնում, ոչ թե հիմիկվա պես, ոնց ուզում անցնում, գնում, ինչ ուզում անում, տես բան չկար։ Եվ ուրեմն այդ մենամարտում Ժամանցը կոտորում եմ ալ, անջատեք եմ։ 60 անց մարդ եմ չտես գուժիտ էր ընտել։ Հասկացանք սիրուն տեսեր նա եվ։ Մի խոսքով, Մսրամելիքը, տեսնելով, որ չի կարողանում հաղթել այս մենամարտում, խորամանկորեն եղբայրություն է առաջարկում, մհերն էլ ազնվորեն համաձայնվում է, եղբայրության ուխտ են անում։ Որի, եթե չեմ սխալում, 6-րդ կետի համաձայն։ Այո, բազմաթիվ կետեր են լինում, ընդեղ տրասմոտային կապեր, կոմունիկացիա, հաղորդակցություններ, միջանցք, Սասուն Մսր։ Որի, եթե չեմ սխալում, 6-րդ կետի համաձայն, ով այս երկուսից առաջինը մեռավ, մյուսը պիտի գնա օջախին երկրին տիրություն անի։ Կարարությունից ընդեղով կա։ Չէ, ինչի եմ հարցնում, որովհետև ես նոյեմբերի 9-ի չարաբաստիկ այդ ուխտի մեջ այդպիսի կետեր կան։ Կարող ես այդպիսի բաներ եք որոշել։ Չէ, որովհետև ասենք գաղտնի բաներ են մարդիկ որոշել, ինչ որ այսպես ամեն օր մի նոր բան ենք իմանում, ասենք այն մեկը մեռնի, սա գնա նրա կնոջը տամ ստանա բան, ինչի մանաս։ Չէ, առաջինը Պուտինը պետք է մեռնի, որտեղ տարիքով մարդ է եղել։ Չէ, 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 հակառուսական բան մի փնտրեք, տարիքն առած մարդ է, վերջ ճիշտ լինի ինքը մեռնի, չէ։ Դրա համար եմ ասում, թե չէ Աստված իր կար կյանք տա, այս չի ես։ Առաջինը Պուտինը կմեռնի, բայց մենք քանի որ բախտ չունենք, հարաբերությունները արդեն ուրիշին ինչ ասակել, բնականաբար Ալիևը կգնա այնտեղ, Ալիևը կգնա այնտեղ։ Ուրեմն մենք այնտեղ Մեհրաբյանը, որ Մեհրաբյանը ասում, մանասան, Մեհրաբունը, Մեհրիբանը, Մեհրիբանը, Մեհրիբանը մնում է, աչէ, բայց էլ Լուկաշենկոն պիտի գաչը, այդ այդ բաշի քարտմա առած մինչև ես վեցրորդ կետը, այդ ուրիշ ուխտա անդեղ մենք գիտենք ինչ, այդ ուրան Լուկաշենկոն գրաստեղ, մեր է կետա պաստորեն,
Բելարուսյան, բայց Լուկաշենկոն էլ ինքն չունի։ Գնավորի, այսինքն էլի մեծ բախտը ոչ էլ ամեն չի։ Էսա ոչ հայի բախտ, բաչու։ Ձերը չեն անում արդ, ինձ նանը լույս աչքիս այս տան մեր արարատն են դեղ Միրզոյան։ Արարատ եմ ասում, ասինք վար, արագած Միրզոյան արդեն, որտեր բաղը միսոր արարատ չգի ասում։ Ձապեք, առադացեր չենք, բարդը ալագյազ բդի ասենք, ալագյազ է Մսրա Մելիքն է մեռնում։ Մեռնելուց առաջ կանչում է կնոջը Իսմիլ Խաթունին եւ սովորեցնում։ Ուեմ լեսա։ Մեհերին կանչում ես։ Են յոթը տարվա գինի խմացնում ես։ Հետը պարկում ես։ Լավնասի, պարկում ես ու աշխատում ես։ Կարմիր գծեր չես անցնում, աշխատում ես նենց, որ լաչ ունենաս, տեղա։ Հասկացար, ուել եմ է կանչում ես, գինի խմացնում ես, պարկում ես, աշխատում ես, կարմիր գծեր չես անցնում, ու լաչ ես ունենում, բոլոր միասին վերցած, հասկացար։ Դե, Իսմիլ ջան, ես մեռա։ Տեսեք, մարդը ինքնասիրության հարցերը մի կողմ թողած, թե ժողովուրդը ինչ կասի, մամուլը ինչ կգրի, սոցցանցերում ինչ կքննարկեն, իր երկրի պետության մասին է մտածում, շատ լավ հասկանալով, որ երկրին դյութազուն զավակ է պետ, եվ ոչ թե ալաբալանիցա, դուսկաբանիցա, հեգի դիվանչը, պալանչը, ընենեմ։ Իսկ առյուծ մերի դյութազնական գենը և հանուն պետականության սեփական կնոջն ուղարկում է պետականաշինության։ Իսմիլ Խաթունը նամակ է գրում առյուծ մեհերին։ Մեհեր առյուծվիչ, առավները ես կողմից են գրում, կներեք, առյուծ մեհերն էլ հայլով կարդում էր, Լեոնարդոյի պես։ Ամուսինս մեռավ, ես կանացի խնդիրներ ունեմ, նախարարները ճնշում են, շտապ հասիր օգնության, Իսմիլ Խաթունն է կռվում հանուն մարդկության։ Նամակը ուղտի հետ միասին ուղտով ուղարկում է սխսում։ Արմաղանը, մեհերի կինը ասում, մեհեր, մի գնա նրա մոտ, մեհեր, ախր ինչպես կարող եմ չգնալ, Արմաղան, չէ որ ես ուղտ եմ արել, մեհեր, նրա ուզածը լաչ ունենալն է, մի գնա, ախ, Արմաղան, խանդի տեսարան ներսարքելու ժամանակ ես գտել, ինչպես կարող եմ չգնալ, գալիս է մեհերի եղբայրը, ձենով ու հանը, սասնա ինտելիգենցիայի ներկայացուցիչը։ Մեհեր, մի գնա, ես դրանց տուն օջախը ճանաչում եմ, դրա մտքինը լաչ ունենալն է, խոսքներդ մեկ եք արել, քաղաքական գիտակցությունից զուրկ եք, ինչպես չգնամ, ուխտ եմ արել, ինչ կմտածի միջազգային համրությունը վերջապես։ Հավաքվում են սասնա ճոճերը, մեհեր, մի գնա, ինչու՞,
թողնան։ Եվ այստեղ կարծիքները կիսվում են։ Մասն ասում են՝ մի գնա, մյուս մասն ասում են՝ ինչու՞, թողնա, հողեր են, տարածքեր են, հանքեր են, աշխատատեղեր են, եկամուտ եւ այլն, օգուտ կա, ինչու՞ չգնա, թողնա։ Ես չեմ ուրիներ, հենց այդպես էլ գրած է։ Հավաքվեցին իշխաններ, վարդապետներ, այսինքն ընդդիմություն, օպոզիցիա։ Դիմեք են գլխից ժողովրդավար ենք եղել, առասպելաբանական ժամանակներից, բա մենք օդից չենք դարել ժողովրդավարական բաստիոն։ Մի խոսքով, չդիմանալով ժողովրդավարությանը, այս ճնշմանը ժողովրդավարական մեհերը գնում է մսաշ։ İsmil Hatun'a Սնում իր բոլոր գեղարվեստական հետևանքներով, հետա պետական աշինությամբ զբաղվում, ժամանակ առ ժամանակ գծերը կարմիր անցնում, և արդյունքում արու զավակ է ունենում, մսրամելիք տվա։ Բոլորիդ կփոշիացնեմ։ Մտիկ, մտիկ կմցնեմ մսրի կազմը։ Արյուց մհերը յոթ տարվա գինու ազդեցության տակ, յոթ տարի մնում է մսրում։ Սասուն մոռացած, մսրա գործերն է կարգավորում, կառավարություն, ազգային ժողով, երկիրը երկիր է դարձնում մի խոսքով, և մի գեղեցիկ օր, Իսմիլ Խաթունի սենյակի մոտից անցնելիս, ինչ է տեսնում, Իսմիլ Խաթունը խաղում է փոքրիկ մելիքի հետ ու երգում, Քոմեր քեզի մերնի մելիք, վայ դու դու ե դու դու ե դու դու, մսրա օջախը բարձրացուցես, սասնա օջախը փչացուցես, մսրա օջախը բարձրացուցես, սասնա օջախը փչացուցես, վայ դու դու ե դու դու ե դու դու, սասնա օջախը փչացուցես, սասնա օջախը փչացուցես, մսրա օջախը մելիք մելիք, լալալալալալալալա, Իսմիլ, այո սերի, Ես երեխային իմ դեմ ես թունավորում, իմ երկրի, այո տերիմ, բայց ինչի, փոխանակ հպարտանաս, ասես հայր ունես աշխարը չունի, բոլոր գործերը թողեց, հանուն ուխտի եկավ, երկիրը երկիրը դարձրեց, դու իմ դեմ ես թունավորում, գիտես ինչ կա թանկագինս, ինձ պետք էր քեզնից, Դյուցազուն զավակ ունենալ, ես ունեցա, եթե չես ուզում, կարող ես գնալ։ Եվ մհերը, սրանց երկուսի վիզը չի ոլորում, մի կատոցով սրանք չի վերացնում, չի մեկ ուսացնում, ոչ ինչ չի անում, Հղրարյուց մհեր, դու տեսնում ես արդեն երեխայի թունավորում է կոդեմ, վաղը մյուսոր թշնամի է արդեն դառնում, հարցակվելու է ներքին է տավերի, ում է սպասում, երկինը կեզ դողարա, մսրը ոտքերի տակ է, նախարանները ոտքերի տակ են, բոլորը կեզ են ենթարկում, ինչ է սպասում, բայց ոչ, մեր հերոսները բոլորը ասպետ են, մհերը վիրավորված շրջվում է, ու վերադառնում սասում, Thank you.
Ah, ինչ արի ես, ah, իմ աչքը քառնար, ես ինչ արի, խալխի արդ ջրի կանաչ պահեցի իմ արդ չորցած, հայի ճրակը հանգցուցի, մսրա ճրակ վառի, ah, ես ինչ արեցի, ah, արմաղան, Armağan! Armağan! Du ճիշտ ես, ես սխալվեցի. Օր, դու ճիշտ ես, ես սխալվեցի, Armağan. Բայց Armağanն էլ ուխտ էր արել. Մեր 40 տարի դու ինձ հեր կլինես, Եղբայր, բայց ոչ ամուսին, վերջ. Բոլորը շատ պարզ հասկանում են, որ կրցեր մսրամելիքը շուտով կմեծանա, կհարցակվի երկրի վրա. Առյուծ մեհերը կլինի ծեր կամ կլինի մեռած, կամ երկուսը միասին, չգիտեք, ինչև է, երկիրը անպաշտպան է, ինչ անել, Եվ իհարկե ցրան վերգոն անմիջապես առաջարկում է ես առաջարկում եմ անմիջապես մտնենք մսերի կազմի մեջ Եվ օգտենք ինքնավարության լայն հնարավորություններից Հաշվում եմ քերրի թորոսը զայրանում է Հերի ջրա բոլոգա ցրան դու էլի ցրիր տակը գաճարվեն գախնելու բան չկա ես հորդորում եմ գոնե գոնե դիտորդներ բերեք միջազգային դրանք մսերի սասունի ծավալները խնդրում եմ ես Եվ այստեղ բաբակում կամին առաջարկում է բանակցությունը, ու ես դես առաջարկում եմ բանակցությունները ես ասկում եմ, մեր խավադարդում եմ ձեզ մեկ ամսանդացքում, մի այն թե ես հստարանության կրելի դինինա, սասում եմ հավարդողների թարսան, ու թե դաղման ինչտենցի ես առաջարկում, մեր ամսանդացքում ես հարձում եմ, դե դյունց ենք գրի ասպամիլի կրվենք! Եվ այստեղ Արմաղանը, Հայկինը գնում է անձնազոհության. Իր կյանքի գնով, նա համաձայնվում է ուխտը խախտել, որ ժառանգ ունենա, երկիրը պաշտպան ունենա, բայց ինչպես, ինչպես, 40 տարվա ուխտը, ինչպես վերացնել, ինչ անել, գալիս են վարտապետները, դեն ժամանակ օրենքներն իրենց ձեռքին էր, 40 տարին հայտարարում են 40 օր։ Սովորեք։ Քառասուն օրը, 40 ժամ։ 40 ժամը, 40 վայրկյան։ Որտեղից որտեղ մի ծուրտ էլ տերել գալիս է սասունցի, 40 սհաթը հայտարարում են մկո։ Այսինքն հիմա։ Հիմա, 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 հիմա եւ հասարակության պահանջով մերն ու Արմաղանը կրկին միավորվում են, միանում են, բայց նոր ուխտով, մենք առանց ուխտի չենք կարող։ Հենց երեխան ծնվեց, ծնողները պետք է մահանան։ Եվ ինն ամիս ինն օր հետո Դավթի ծնունդի կնունքից անմիջապես հետո նոր ուխտի համաձայն, որպես նախկին ուխտադրուժ, դրուժը մահանում է։ Դավիթը մնում է որբ, Սասունը մտնում է սուկ։ Պաշտամունքից, ես սկապաշտությունից, այսհան կարել է սկապաշտ լինել,
Իսկ այն է սուքը պաշտեն։ Արիթ ենք ման գալիս սակի մեջ մտնելու համար։ Լսի, հազար հարց կանուցելու, հազար խնդիր կա։ Գիտես թշնամին բաղը հարցակվել է, էլ բան ու որ չկա, մտակ բոլորդ սուք։ Առնուց Մեհերի մայրը քարսուն ճուղծամ դեղձուն ծամը փակվում է յոթ դռների հետևում, որ արիվիճ առագա հետն անգամ չհասնի իրեն։ Հասկացան ծնողները մեռան, բայց թորնիկ կա, թորոնը մեծացնել կա, առաջնորդ դաստիարակել կա, ուր ես գնում, թողեք ես իր չունեմ, ես պիտի տառապեմ։ Լավ կտառապես, հասկացան, այնքան առիթ կա դեր տառապելու, էլ է ժամանակը առիթները կբերի, տառապելու, ոչ, ես իր չունեմ, ես պիտի տառապեմ։ Լավ, դու տառապի, առյուծ մեհեր, առյուծ մեհեր, առյուծ մեհեր, սիրիս, ինն ամիս, ինը օր, երբ կինդ հղի էր, դու ինչով էի զբաղված, բանակաշինությամբ, հա, գիտեիր թշնամին հարցակվելու է, գիտեիր, չէ, արքիլանոց տնկեց, ծառեր բերես տնկեց, սակուրաներ, բորձուրները սարքեց, պարիսներ քաշեց, հիմնոց սարքեց, եկեղեցիներ սարքեց, հա, աղքատախնամ, ժողովրդին, հա, չտեսնավաց, հրաշալի ամեն ինչ լավ, հրաշալի լավ, բայց, ով պիտի ժողովրդին զենք կրել սովորեցնի, ով պիտի նախապատրաստի պատերազմին, ով, չէ, մի րոպե, ով տարապի, ով կյուզ բոր, առնց տարապան կան դուր չի կա, ես էլ ով մեզ տեղծացնե, սա էլ ով բաբելոնի դավադիր քուրմերը չեն գրել մեզ մոլորեցնելու համար, մենք ենք տեղծել, մենք տարապենք, առնց տարապանքի, ոնց գնի, Վերջերս մի բան պատահեց ինձ հետ, որ ինձ ուղակի ապշեցրեց, ինձ շատ հարազատ մի մարդ, անչափ հարազատ, իսկապես անչափ հարազատ մի մարդ, հարազատ մորաքույր ես, այսինքն այնքան հարազատ, պատկերացրեք մայրս, կան հարազատ մի մարդ, նրան մի աչքով չի կարելի նայել, Արցախյան առաջին պատերազմի օրերին մենակ մի հսկա ուղղաթիռ, մենակ տարավ հասցրեց պիտուհիկներով, կերակուր, օճառ, ինչ ասես, էփլեցուն, տարավ հասցրեց Արցախ, ու հետ եկար, այսինքն գիտեք, եկել էր մեր տուն, վարդան, գնացել էր դիրքերը, ինչ կար, ես էր ասեմ, Մարիջան, գիտես ինչ տղաներ ունենք, ինչ աղջիկներ ունենք, ես ես հերոս կամնած են արձը հիպես ընդեղ, Մարիդ ես սկսեց ողպան որդեր, ասում ինչ ես ողպում, ասում եմ հերոս տղեք են աղջիկներ, արյուծիպես կրվել են, թշնամին հետ են շտապարտել, գիտես ոնց են կրվել, ասում արդեն անուններ եմ տալիս իմ անևին, ուզում եմ գոտեպնդել, ասում ես ինեղ անդրանիկը կար, կարասունի էդոն կար, չակուչը կար, բաքսյոր աննան կար, եղեց ուհի, զենքը ձերքին, գիտես ոնց էր կարվում աննան, ահ, ասում էր եթե բերին հերթապոխին, ես չեմ գնա, կսպասեմ միջև թխաները գնան, այն ժամանակ արդսունքները հորդում են գետի պես, Մարետը իր սկո տարիրքի մեջ է։ Լրիվ Թումանյանի կիկոսի մահան, լրիվ, դեր ոչ ինչ չեղաց, արդեն ողպում են։ Չէ, իշում է պատմությունը, բոգնիկ աղջնակը գնում է ջուր բերելու և մտքում, Ամուսնանում են, երեխա ունեցա, այն ժամանակ որ ամուսնանում են,
Ները խաղուրնա, ասենք տղացնվի, ամներ դնել կիրակոս, դրել դրել ինչ կարոսը, ասենք էտ կիրակոսը չար տղալին, ինչպես մենք ասում են կյանքի տղա, բարձացավ ծարը, ոտ սայտակեց Արդեն մեր մտքում քարուքանդ ենք անում մեզ երկիրը, առանց մտածելու, որ իրականությունը մեր իսկ մտքում է սկզբում կայանում։ Դուք պատկերացնում եք աստվածաշունչը հայերը գրեին։ Բացում ես հայտարանը ըստ Մաթեոսի. Աբրահամ ծնեց Իսակ. Abraham ծնեց Իսահակ, Իսահակ Հակոբին, Հակոբին Հայ Այս բանը դու պետի չանել, աստված այդ բանը գոնե սկզբից չանել, գոնե վերջում անել անլուծ, աստված ինչ այդ բանը սկզբից չանել. Իսկ Իսմին Խաթունը… Մսրա Մելիքի Դավթի հետ մենամարտում սպանվելուց անմիջապես հետո Ինչ է ասում Դավթին, Դավիթ, դու արի այն որ կնիկը առ, տեր կանգնի մեր երկրին։ Հենց նոր, իր աչքի առաջ հարազատ որդին սպանվեց, բայց սկալու ժամանակ չկա, երկաթը տակ-տակ են ծեցում, իսմինը գիտի, որ ազդեցություն ունի Դավթի վրա, այո, վատ թելավ մայրություն է արել, գուրծք տվել, պաշտպանել է միշտ։ Եվ հիմա ճիշտ ժամանակն է ազդելու նրա որդիակ անզգացումների վրա։ Իսկ Իսմիլը լավ մայր է, այո, նվիրված մայր է, նա ճակատամարտին մասնակցում է անձամբ, ֆիզիկապես ներկա է, ինչքան էլ Մսամելիկը հորդորում է, «Մարե ջան, ամոթ էլի, մի արի, դու տղեկ ինչ կմտածես, որ կուկաս են մոր արել բերել ավա»։ Ոչ, նա համառանում է Իսմինը և գնում պատերազմը, և այնտեղ ամեն ինչ անում է, որ իր զավակը Մելիքը չսովի։ Առաջին հարվածը Դավթին նա խնդրում է, որ իրեն բախշի, ընկնում է ոտքերը, բացում է իր քառագագաթ գուրծքը, «Դավիթ, քեզ կարթ եմ տվել, մայրություն եմ արել, ինձ բախշի առաջին հարվածը»։ Եվ Դավիթը չի խփում, երկրորդ հարվածն իր վրա քույրն է վերցնում, իհարկե Իսմին մեզ տեղ խառնված, ասում է, «Այ աղջիկ, գնա շուտարակությունից, ասեցկություն եմ, այդ բան արի խաղացել ենք, պահկոցի, ոցիոցի, կավետարկա»։ Եվ երրորդ հարվածի ժամանակ, երբ արդեն ելք չկա, Իսմիլը տանում է Մելիքին, թաքցնում, քարսուն գազ խորը հորում, վրան գցում քարսուն գոմշի կաշի, վրան դնում քարսուն ջաղացի քար, և երբ Դավիթը հեռանում է, որ թափ հավաքի գաղափելու, Իսմիլը դուրս է հանում իր հետ բերած գեղեցկուհի կանանց, աղջիկներին, երաժիշտներին, երգեք, պարեք, ուրախացեք, աղբկեք, մաղալ, խորոված գինուտոն, որ Դավթի ուշադրությունը շեղեն, որ հարվածը թույլ լինի։ Դուք տեսեք, ինչպես է մայրը պաշտպանում իր ծագին։ Այնուամենայնիվ, վերջում, երբ Մելիքը սպանված է, անմիջապես տեղում, ասում է, «Դավիթ, սպանեցիր Մսրա Մելիքին, վնաս չկա, դու էլ իմ տղան ես,
Արի դու էր այն օր կնիկը առ, Մսրա թագավորությունը քեզ մնա, Սասուն Զաթիքոնն է, ապշելու է, մայր, պետականակերտ կին ու մայր. Մեր զուլալ մաքուր ասում է, չէ մարե, Մսրա թագավորությունը ինչ եմ անում, կուզես արի քեզ տանեմ Սասուն, դու ինձ մեր եղի, ես մեր չունեմ, չէ Դավիթ, ես Սասուն չեմ գա, հենավ Սասուն չես գա մարե, Mısır çok mu nakiz? Ororose, mororoti, anuş kunga, kırkanoti, Դավիթը մաքուր, միամիտ, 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 ենքան միամիտ, որ Մսրա Մելիքի դեմ կռվի գնալիս, չգիտի անգամ ինչ զենքով կռվի, գնում է պառավ կնոջը հարցնում, «Նանի, նանի, տանդ այդ երկաթի կտոր շամպուր բան ման չունես»։ Յա, բալա, ես ցույց է խորված է սարքում ես նեղ մաջալին, հա։ Չէ, նանի ջան, գնում եմ Մսրա Մելիքի դեմ կռվի։ Ջալալի ունենալ, թուրկետակի, խաչ պատերազմի, ու դու ուծունականների զենքով գնաս կրիվ։ Դավիթը անտեղյակ, մեր ժողովրդի պես անտեղյակ իր հայրական ժառանգությունից, ասում է, նանի, է թուրկետակի, քուրկետ Ջալալին էդ ինչա։ Այ, բալա, քուրկետ Ջալալի, մի հարեղենձի ասեմ, մի տանկ ասեմ, մի բետեր ասեմ, մի սուտրիցեց ասեմ, սամայլով, բայց ռակետ-պակետները տեղն է, ոս է տախարչի, ոս տենց չի դալիս, կատարկրակը տալիս տախարիցես կամ, սամբախներով սամկարումա, կամբուկներով կամկարումա, գերվարվա, Աթսը Որտեղա, կնա հորողբորդ հարցար որտեղա, ձենովոխանին, մեր մտավորականության ձենը, ասասավոտը ձենը կլող կծնի փոխար են, ես ինչ են իչ հարթակների մինան պատրանու փոխար են, թո ժողովրդին հայիրական ժառանգության տեղը ծույստա, մատենադարան, Ասաց կեղն ես, կնացեք, կնացեք մատենադարան, քանի չեն միացել ֆիզկուլտին ստիուտին։ Եվ Դավիթը ինչ է ասում, առավ կնոջը, իհարկե, Մելիքին հաղթելուց հետո
Ասում է, նանի, նանի ես ինչքան բան դու գիտես։ Արի, դու ինձ մեր դարի, ես մեր չունեմ։ Ջուցազուն ես կան, մայրը փնտրում։ Նանի բալան, նանի, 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 կեդնեմ ոսկի օրոց, վրետ կաշեմ մար կրտեց ացկոց, նանի ասեմ, թե իմ տղին, թե իմ աղբոր տղին, սահակ սարի տակ եմ դրել, Դավթի նման, որդի պես մայր ենք վնդրում, ծնող, որ գա մեզ տեր կանգնի մեր գործերին։ Դե մեղադրելու բան չկա, ինչ կարող ես անել։ Օրվա իշխանությունները ամեն օր ապացուցում են, որ իրենք տեր չեն։ Այո, ամեն աստծուհոր, մարդիկ գնում են աշխատանքին, իրենց աշխատավայրում, գրասենյակում, նստում, նվիրված, նվիրված, անդուն, քրտնաջան աշխատանքով ապացուցում են, որ տեր չեն։ Նետ! Եվ դա պետք է գնահատել վերջապես, ազնվորեն, անթաքույց, նախկինները վաղուց ապացուցել են, որ իրենք տեր չեն։ Չնայց ժամանակար ժամանակ փորձում են հակառակ նավացուցել, ներկաների նախկինը կապկելով, կրկին անգամ հույս են ներշնչում, որ իրենք նույնպես անհույս են։ Նախկինների նախկինները լաղուց մեռած են, թաղած չէ։ Կամ ավելի վատ թաղած են, բայց մեռած չէ։ Եվ դառնում են առասպել, այնպես որ ինչպես ժողովուրդն է ասում, տերով ինտերն է տարել, անտերին գելը։ Մենք էլ անտեր գելի տարած, ինչ կարող ես անել, որտեղ նստում ենք, լից, ալա սաղ սուտպան, ալա սաղ Ռուսի առածն, ալա Ռուստան, մարա, առած դրա դու ոչ նուբան չես կարանեց, իրետ պետք անես, ինչ-որ անում ես, չոս կացան կրա, Ուկրաինան ոչ անում, իար Ուկրաինայի սաղ աշխարն ոգնում, եպը դույն ինձ սար աշխարդ կեզի ոգնի, ոնց ավ չես կարում անես, ալա ոնց անես, եվ որ ես Ռուստն ու թուրքը ձեր ձերի տված արա, միացել են ինչ պտի անես, դրա համար են ասում տղեք ջան չէ, Եվրոպան պտի անի, Ամերիկան պտի գա մեր գործեր, այսքան մեզ Եվրոպան արևմուտքի գործն է, իրանք են ես գործում ես սարարա, Արատոլավ դրանք է սատի մտի խոսք են տալի բուշտ մի բան էլ չեն անում։ Արա ինչ է խոսում արակ, թուրք է լեզուա պետ կտներ, արա վերջի վերջո հարևանիք պտի կարանակ նորմալ հարևանի պես ապրենք, երկատ հողա մողա երկու կտոր բանրտանք պրսնեք է տանք հանգիստ ապրենք, արա մեր երեխեք ինչ են խվի, մենք են հանգիստ կարանք էլի կնենք, ինչ ին մանա, ուրս Հնու չես ասկնում, որ դրանց հետ առանց զենքի չես կարախոցաս։ Հարավոց ես է զենքու խուսալու, նա դու երկորդ բանակնա, 90 միլոն մարդ, ինչ ես անելու է, ոնց ես անելու։ Չոս կացան կնում ուստին չես անել, բա իսրայելը ոնց անել, դրանց
ձեզ եմ բերել։ Բերել հանցնեմ մեջը, հագել ենց մեզ այա։ Լրիմ գիշ են այա։ Այաբայջուգի պասկաստան ինչ ասեց։ Հայաս տեսի հազար տարված սահման, այս սահմանի կպակի մետ կոսկունյակ։ Ես խարնվելու եմ, ես ես ասել ուծելու եմ, եթե սահմանին կպակ։ Եվ այսպես տարել շարնակ, գորել 100 տարուց ավել։ 1915 թական, Կոստանդնուպոլիս, նույն տեսարանը, հայերը սրճարաններում, շուտով ռուսները ուքան։ Կարծեն է առաջինը անգի անգիտի է նեկ Կոստանդնուպոլիս, Ֆրանսո թես պարադան մեջ կտվող մդրի մարդն է առան գսեկոս, որ Ֆրանսյան առաջինը դիտի վետ է այլ կապտին ուղջալիս։ Հայերը արդեն ճշգրտորեն որոշել էին ազատագրման օրը։ Արևելյան գավառներում ջարդերը գնում էին ամբողջ թափով, հայ մտավորականության տարել էին ոչնչացել, որսում հայերը քեֆերի մեջ, բաժակաչաղեր, պարահանդեսներ, սկաուտային, երսեր, շկերտներ, օլիմպիական խաղեր, մրցումներ, քեֆուրախություն, ինչպես մեզ մոտեսա, դուր կմտերը ես տեղից, են տեղից, ոնց ուզում, ինչ ուզում անում, մենք էլ մեր հարսանիքներով տարշում ենք թուրքական երկրի տակ։ Ես դա ուղջ չկա։ Հողա։ Գնանք սասում։ Սասումցի դավթի կինը խանդուտ խանումը լսելով դավթի մահվան լուրը վշտից իրեն ցած են ետում դավթաշենի կամուրջից։ Չէ, կներեք, այն ժամանակ կամուրջ չկար, դավթաշենի ապագա կամուրջից։ Չէ, այն ժամանակ ապագա չկար, ասեմ ես։ Դավթաշենի աշտարակից։ Հան որիս մի պատմությունը, հայրը սպանվեց դավադրաբար, մայրը վշտից ինքնասպան եղավ, խնդրեմ, զավակը մնաց որբ, բայց չէ որ թոքր մեհեր կա, երեխա կատաս տիրակելու, հետո ինչ, հենց նոր չապահաս դարձած, չէ որ մեհերին որբ թողնելով, երկիրն ես որբ թողնում, որբ ու ամպեր, ուր ես ինքնասպան եղ Հոսկացանք, ջուցասում տղայ է, ուժեղ, սրան հաղթեց, նրան հաղթեց, սխրանք, սխրանք հերսություն, բայց հետո, որբ է, չգիտի ինչ անի, հետպես խեղճացած մտամոլոր գնում է ծնողների գերեզմանին։ Աստված կամ իրարև, հի օրորը
մերի, վերել մերի, վերաշխրք են մանեկա կոպես կաղցր մերիք չգտա, հերիք, վեր հերի, հերիք, մանեկա վերաշխրքի, կո կաղցր խոսքին կարոտ մնացի, ասեք վերաշխրքին, ինչ անեն, Եվ ծնողները խորուրդ են տալիս իրենց ջութազուն զավակին։ Տղաջան աշխարը փչացել է, սա արդեն ապրելու տեղ չի, գնա մտիր ագռավուքար, ու մնա այնքան, մինչև աշխարը կվերափոխվի։ Ագռավուքարին քի հովենա, Այնպես որ իզուր ենք կանչում, լավն ագրավուք արում է, այո, ենքան գորացինք լավո, ենքան գորացինք լավո, մի օր ասին մտնեմ ինտերնետ, տեսնեմ իս ինչ ա լավոն, չէ ես գիտեմ լավո նշանակում է, ես գիտեմ զավակ, որդին տղա, բայց ուզում իմանալ, թե բառը ինչ ծագում ունի, գրեցի, լավո, բացեց Լաո Ցի, չինական փիլիսոփա, ինչև Քրիստոսը, նույն կարդում մտքերը, առաջին միտք, քեզ ղեկավարում է նա, ով քեզ զայրացնում է, քեզ ղեկավարում է նա, ով քեզ զայրացնում է, Աշիր սատպես լավ է ղեկավարում է, չէ, լավ չէ, շատ լավ է ղեկավարում, որովհետև ոչ թե զայրացնում են, այդ խելագարեցնում, ռուլիտ են անում, տրակցնում են, թշնամին մտել է երկիր, ասում է միջան չտա զորրավ կվերստեն, մենք են էղից, համինց հետ, մենք միշտել ասել ենք, ուզմ եք էստեղից մտեք, ուզմ եք էստեղից մտեք, ուզմ եք էստեղից մտեք, էստեղից դուսեք եք, էստեղից մտեք, էստեղից դուսեք եք, էստեղից մտեք, էստեղից դուսեք եք, սենց մտեք, էստեղից դուսեք եք, հատայք դուսեք եք, ուզմ եք մտեք, ընդհարապես դուսեք եք, Գիրտ կառուցողականը հողխորտում է, ենք սրանց շպրտենք մեր պապերի հողերի դուրս ու դուրս շների պես, ես գործ պետք է են գլխից, արմատներից բրնել, արմատներից, ես հիմա գզանքեր, ես մեզ ինչ են սենք մեզ աշում, մի ռոպեն, ես էր, ալո, այո բարել ձեզ, ներեցեք, էտնիկ զտումների նախարարությունից է, այո, Հայոց ցեղասպանության բաժինն է, այո, մենք մի հարց ունենք անկեղծ, այդ, գիտեք էդ, որ դուք ասում եք, մեզ ուզում եք դուրս շպրտնել շների պես, գիտեք արդեն մեզ մոտ այդպես տեղ չկա դուրս գալու, արդեն տեղը հանվածներն եկել են երկխիցված են, իսկ հնարավոր չի ասենք, դուք մեզ դուրս շպրտելու փոխարեն շների պես, մեզ ես շների պես ստերջացնեք, է որ ականջների բոլոր բան են կպցնում, մենք մերպես Հա, չէ, ասում է չէ, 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 լավ, իսկ լիտ չէ, չէ, միհա չէ, չէ, մեջ հատա, մի շատ կարևոր հարցում ենք, և անգեղծ պատասխանեք, անգեղծ, այդ դուք որ մեզ ուզում եք կոտորիք, ծեղասպանություն ուզում Ա, անկեղծ որ, միարկ է մեր հալավերությունների մետպես, ամեն ինչ անկեղծ կտում, միարկ, մենք պիտի մանանք, որ անկեղծ եք, լայու, մենք էլ ենք աղծել, շատ ար, շնորակալություն, այդ մերեց եք ում հետ, ում հետ էի խոսում, հա, իս դուք կարող եք այս կան բաներ են անձան փոխանցել, հա, շատ շնորակալ եմ, հա, անկեղծ եմ, մարդիկ ուզում եմ, երկպեսի բա, կարուցողականը հողորդում է, սուրիկը իմն է, ես սարը իմն է, հենց արը իմն է, մեր ծառան մեր գոն, մենք հորդորում ենք մեր ադրբեջանցի գործունք են ներին, հորդորում ենք, որ հնարավորն է շուտ կոնկրետ ասնել, թե մեր շրջաներից որոնք են տեսնում իրենց պարացքայնը մողջականության մեջ, որ մենք է հասկանանք, թե ինչ ենք ձեզ տալիս։
Այո, այո, շատ ճիշտ եք անում։ Ժամանակն է արդեն կոնկրետացնելու։ Որոշեք շուտ արեք, թե ինչ են մենք ձեզ տալիս, թե չէ իսկապես կզայրանամ հերկերավոր եղավ, հա։ Ես որ զայրացեք դեք իշխան եմ, եսպես ամբողջ Սիրի ժողովրդից կտարահանեմ, տեղահանեմ դուրս, կսփռեմ աշխարհում հետ, կսարքեմ սպյուրքից սպյուրք Հայաստան։ Բայց կեսեք ես չջղայնանամ, հա։ Կեսեք ես չջղայնանամ, որովհետև եթե ես ջղայնացա, ես կարող եմ նաև վիրավորվել։ Այ, եթե ես վիրավորվել, գիտեք ինչ կանեմ, գիտեք ինչ կանեմ, վայ նրան, այս որ վիրավորվեմ, այս նս թարս կնեմ։ Այսինքն, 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 դողում են դիմացս, դերի վինան դողում են, այսինքն, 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 այ Այնան կամ թարսնայիցի, շշկարած մինչ այմա, բրածեր թմ ենչի գրանադայի հանդիպանը չեկավ, հեմ, ենչի բրիսել չի գալիս, միա դրեն չեն նարեն, մինչ այմա խելքի չի գալիս, սա ինչ հարս գրեն, դզակեն վախ, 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 այսպես, այսպես, մեզ խելակալեցնու Իրար ենք հոշտում, կինը մարդունի ասում շաշես, մարդ եք նոշնի ասում շաշես, եղբար է եղբորնի ասում շաշես, ընկեր մենք երոշը հարևան հարևանին, շաշես, շաշը դու ես, շաշես, շաշը դու ես, ասեք թրետեշտամումը դեր ես, ինչ ուզում վերստում տանում է, մեկ շաշես, շաշը դու ես, դու շաշես, շաշը դու ես, այս շաշի մեկը, ասեք, նավը խորտակվում է, Մենք, մեղավոր դու ես, որևդեր եթե դու են ժամանակ այս բանը չասիր, յա, իսեթե դու են ժամանակ այս բանը անիր, դու էրեք, դու վաղը, դու, մեղավոր է, եթե, դու, այ, եթե, մենք, եթե, դրեք, նավը խորտակվում է! Մենակը մնացել սերես են պնդրում, այս է ինչ ես պնդրում, մենակ մնացել ես, ինչ ես սերետ պնդրում, ոնց, ոտում եմ, որ ասեմ, շաշ ես դու, շաշ դու ես, դու շաշ ես, ես շաշ եմ, դու շաշ ես, ես շաշ եմ, այն կմցավը տան եմ ես, այն շաշ եմ, ես, այն շաշ ես դու, Վարճապետը ասումիս է տարիս, ուզում ես գնասպես մոստից կծես ծած, բայց կերյանի վրա ասեղքից են ու տեղ չկան։ Բոլորը ծատկում են, անհատապես ձեր ձերտված, կոլեկտիվ հայրտերով, ասում են ժողովուրդ, ինչում են կերյանը, գնացեք, դարդաշեն,
Ենդեղ ապագակա! Այո, տեսեք ինչ լավ է, ենչ էր Սովետի ժամանակ, ընդհանը երկու կամուրջ, Պապետամոստ, Գիրյան մոստ, մեկով գնում էր ութանակայան, միշիս թարնում էի ծած. Ունա եթե չէր կարողանում հաղթանակի կամուրջով գնալ ութանակայան երկրից թարնում համար, վերադառնում էիր, գալիս էր Գիրյան կամուրջ թարնում էի ծած. Հիմա ավելացավ նաև Դավթաշենի կամուրջը, ուրիշ կամուրջներ են սարքվում, էստակադաներ են սարքվում, այո, երկընտրանք, երընտրանք, քառընտրանք, հինգընտրանք, այո, այո, ինչպես տեսնում եք, անկախությունը շատ ու շատ ուրիշ բաների հետ տվեց մեզ նաև ալտերնատիվ կամուրջներ և իհարկե մաքուր հասարակական զուգարաններ, այո, իմ ձեր կհիշեն, էն ինչ էր են ժամանակ, էն ինչ հեր, հյուրերը գալիս մտնում էին, գետինն էինք մտնում, ինչ նարեկացի, ինչ շիրակացի, ինչ խորենացի, դոտոտոյն, հերացի ու մերացի էինք ընում, միջազգային հանդրության առջեղ, ուրիշը այժմ, վերջերս մի հնդիկ, մատել մեր թեմունուցի զուգարան, այնքան մաքուր է եղել, մարդը քաղաքական ապստանի խնդրել. Եվ ստացել հավաքարանի աշխատանք և աշխատում է որպես առակյալ, նա պիցա է առակում, լավ է, ուրախ է, մաքուր զուգարաներ, այո մաքուր, մտնում ես, ծարեր կան հասարեկան զուգարաներ, պատերաստին են, ծարեր, թպեր, թրչուններ են ծլվելու, հոգևոր երաժշտություն, Բախ, Մոցարտ, Ravi Shankar! Nesliu meditacja! Chuchurnen kelehen kastanomek Galisen halzarnerov Galisen ulecumen makhutan gorzi Հազմանում են, թող հազմանան, լավ հին ժողովուրդ է, հազարանյան մշակույթն են մետպես իհարկ է, հրաշալի վիլմեր, հրաշալի ռեջիսորներ, դերասաններ, հրաչ կապուր կշիշյան։ Հողկան, հող շատանան, ու երբ մեր հարևան ճշնային իր 120,000 պախստական իպր ադրբեջանցիներին կբերի մեր գողին, մենք էլ իրանց մեր 150,000 իմր հնդիկներին դեմ կտանք, հետո իրանք գզեն։ Հայ խիլքը է։ Ես կպացեմ։ Դուրջ էր։ Դուրջ էր։ Եմ գիտնականներն ասում են, որ ժողովուրդները, իրենց առաստելներում, իրենց հեկյատներում, կոտավորված, մոտելավորված ներկայացնում են իրականությունը։ Հերոն չգնանք, Թումանյան, անխելք մարդը, հայկականից էլ ավելի հայկական հեկյատ։ Հպարզում է, որ ոչ, Երանի տիկնիկային թատրոնը հյուրախաղերի է եղել 17-18 երկրում, իր մեջ Չինաստան պետիչասխանում, ինձ պատմել գլխավոր ռեժիսոր հետավարը, բոլոր երկրներում, Ռուսաստան, Ուկրաինա, Գերմանիա, Ճապոնիա, որտեղ ասես, Ֆրանսիա, Գերմանիա, բոլոր երկրներում նույն արձագանքը, ասել են, ինչ հանճալեղ գրողում եք, ճիշտ և ճիշտ մեր մասին է գրել, ուրեմն նշնակում է միայն մեն չենք անխելք, բոլոր մեն անխելք են, ամեն տեղ նույն արձագանքը, բացի Իսրայելից,
Այնտեղ հայական տարբերակում մարդը չորացած ծառիտակից կհաներ ոսկին, ինքը կհարստանար, ծառը կպտխաբերեր, հետո կամստանար միայնակ սիրուն հարուստ աղջկա հետ, ովին կհարստանար Կապրին Երջանին, իսկ սոված գայլին են կասեր, արի, արի, գել աղբեր, աստվածածեց, մինչև մի անխերտ մարդ չուտես, դու չես կշտանա, այ ես քեզ հիմա կասեմ, ով անխերտ, դու իրան ուտես, եղատ, այմենայի ուշադիր, այմենայի չէ, ես կոք, այն կապի գլխարկով տեսար, իր այդ դրին, այ աշխերտ, կերաս նրան ուտես, եղատ, մի ռոպե, մի ռոպե, ընդհանրապես լավ կլինի, դու վաղվանից գաս, մի մոտ աշխատես, ես քեզ կասեմ, դու ում ուտես, եղատ, դեգնա, այդպես, Գնանք սասում։ Ձենովո հանը սաստային դիլիգենցիայի, հայ մտավորականության միրկարծիչը, մեր մտավորականության ծայնը, ամուսնացած է ոտարազգի կնոջ հետ։ Այսինքն խորհրդանշորեն ասենք, նա գտնվում է ոտար գաղափարախոսության ազդեցության տակ։ Նրանք զավակ չունեն։ Այդ ոտար կինն է, որ փորձում է գայթակ խել լավթին, ամեն ինչ անում է, և երբ չի հաջողում, զրպարտում է նրան, ստիպում օհանի, որ դավթին դուրս վրանդի տնից։ Այդ օտար կինն է, որ նրան միշտ կաշկանդում է, գիտեք, օհանը մի տեսակ բարդույթավորված է, կասկածների մեջ, նա երբեք, այդպես չի հավատում ինքն իրեն, իր ուժերին, իր ժողովրդի ուժերին, այ այն, մի տեսակ բարդույթավորված ոնց որ լինի օհանը, տեսեք, երբ առյուծ մեհերը վերադառնում է Մսրամելի հետ մենամարտից, աղթած մեհերը, օհանը, իր մտքով չի ամսում, որ մեհերը կարող է աղթել այդպիսի ինքին, ասում է, մեհեր, ինչ լավ եկար, մեր խարջը, մեր հարգը, գոնե մի քիչ քչացրիր, և մեհերն էլ, մի միամիտ էլ նայել, է, օհան ջան, ինչ խարջ, գիտես ինչ լավ մարդ դուրս եկավ մեր մելիքը, գիտես ինչ լավ տղա դուրս եկավ, այդ օտար կինն է, որ անընդհատ բթացնում է ձենով օհանի վտանգի զգացումը. Այո, երբ Դավիթը խաբեությամբ հորը գցած քնած է, ձենով օհանը վատ երազ է տեսնում, վատ երազ է տեսնում, ու արթնանում է, վերթնում, ասում է, Դավթին մի բան պատահեց, մի բան եղավ մեր Դավթի հետ, կինն ասում է, դել արդ է, շնթրկի տեղը տելի, մարգարե դարձավ, գուշակ դարձավ, հետա կրի քոր, ինչ ես ել, այդ ձանս տիտեղ կրի, օհանը նորից երազ է տեսնում, նորից վեր է թրտում, Դավթին մի բան պատահեց, դևեր են գիտեղը թերի կերավ, շավրից այսինքն օտար գաղափարախոսությունները մեր մտավորականությանը պահում են քնի մեջ։ Բայց միևնույն է, ձենով օհանը անսալով իր ներքին ձայնին արթնանում է, կրկին բարձրանում է լեռը ու գոռում է Դավիթ ու արթնացնում։ Մաս նախավերջին, քիչ մնաց, ներկայացմանը քիչ մնաց, դարեր շարունակ պետականություն չունենալով, հայ օջախը մշտապես փոխարինել է մեր պետությանը, այս հարցում կարծում եմ բոլորս համաձայնենք, պարկ Աստծո, դե ես գնամ համբարձվեմ։ Եվ հայ կինն է մշտապես եղել մեր օջախի
կենտրոնում։ Նա է եղել կենտրոնական սյունը, նրա շուրջը բոլորը հավաքվել։ Եկեք հիշենք մեր մեծ մայր ծովինարին, ծովինարին, որի խոհեմության, անձնազոհության, հերոսության, այո, հայրենասիրական քայլերի արդյունքում ստեղծվեց, ձևավորվեց մեր սասնա տունը։ Ծովինար, ծովինար, գեղեցկու ծովինար, ում գեղեցկության առջև խամրում էին արևն լուսինը, ում գեղեցկությունից խենթանում էր ինքը Բաղդադի խալիֆը առանց նրան։ Ծովինար, ծովինարը մեր հայոց թագավոր Գագիկի դուստրն էր։ Գագիկ թագավորը հարկատու էր Բաղդադի խալիֆատին, ասենք համաշխարհային բանկ։ Մի անգամ հարկահանները գալիս են հարկեր հավաքելու և պատահաբար տեսնում են ծովինարին։ Խելագարվում են այդ գեղեցկությունից, վազում խալիֆի մոտ, խալիֆն ապրած կենա, ինչ ոսկի, ինչ ադամանդ, ինչ հարստություն, ծովինար կա այնտեղ, օհ, ծովինար եմ ուզում, կամուսնանամ, շուտ արեք, գնացեք ուզեք, և գալիս են խնամախոսները, ծովինարին ուզելու, նրա ձեռքը խնդրելու, գալիս են Գագիկ թագավորի մոտ, ահ, ձեր բոլոր պետական պարտքերը կզերացվեն, անսահմանափակ վարկեր կտրվեն, ծով հարստություն, միջազգային տնտեսական կապեր, ամեն ինչ կտրվի ձեզ, միայն ձեր աղջկան տվեք, Բաղդադի խալիֆին տանենք, ոչ, ասում է Գագիկ թագավորը, մենք ձեզ աղջիկ չենք տա, ոչ, ասում է քրի թարեզը, մենք կկրրենք, ծրան վեր գնամիջապես, ես հորդորում եմ ամուսնասենք ծովինարին, ամուսնասենք մեր շիրջո, ասխանում ենք միջազգային հանաբերությունը, պետական վարկերի զրացում, ասամանակ վարկեր, մեր շիրջո խաղաղության պայմանագիրը ստորագրենք և կատաստրոֆի վկայական ձեր կբերենք։ Այստեղ էլ ծովինարն է միջամտում, ասում է, ես կամուսնանամ հայրիկ, ամուսնացրեք ինձ, ես չեմ ուզում երկիրն ավերվի, ժողովուրդը կոտորվի, որովհետև ուժերը անհավասար են, ես կամուսնանամ, միայն մի պայմանով, ուղտ պիտի կապենք, մի տարի նա ինձ չպետք է մոտենա որպես ամուսին, ես մենակ պիտի ապրեմ իմ վրանում սկի մեջ։ Լուրը հասնում է Բաղդադի խալիֆին, վայ, ցավները տանեմ, վայ, սկի մեջ, վայ, ինչի մի տարի, 7 տարի թո ապրի սկի մեջ, ես էլ կգամ, այ, հարգում եմ ձեր սուկը, այ, ձեզ, ահա, կգամ, ամեն չորեք շաբթի յուրբաթ ձեր սկին կմիանամ, այ, հալալա, ինչ աղջիկա մեծացել կատնակերը, անասում կոզբատ, ինտո հարցը տենվես աղջիկ ոնց եմ դերասում, իշի գլուղ, ես մաքրամաքուր կատնակեր, ես էլ սկին էչ, ես էլ կապաշխարեմ, ծովինար ճան կապաշխարեմ, ես և ծովինարը մի օր աղջիկները դուրս է գալիս զբոսանքի, ծառավում է ծովափին, ջուր է ուզում, այդ վահին ծովը հետ է գնում, բացվում է կատնախյուրը, ժայթքում է հայոց սուրբ ջուրը, ծովինարը խմում է երկու բուր այդ ջրից ու հղիանում սուրբ ջրից։ Այո, ժամանակ ջրից հղիանում։ Այդ հիմա է, որ հոգին է դուրս է գալու ինչ ուր։ Հրա վրաս խմես մի շտերը։ Կրանց չկար, թե կրանցից եք խմեն։ Եվ այդ սուրբ ջրից ծնվում են մեր մեծ նախապատերը, Սանասարն ու Բաղդասարը, որոնք էլ հիմնում են Սասունը։ Ես մեր ընտանիքի չորրորդ երեխան եմ, մեր տան էպոսի չորրորդ ճյուղը։ Չէ՞ որ մեզնից յուրաքանչյուրը մեր էպոսի մի փոքրիկ մասնիկն է։ Նենի ես եմ կնցնիմ, որդին ենի, նենի, նենի, նենի։ Փոքր մեհերը
տարիների գերեզմանից հետո անհույս դիմում է Աստծուն, որ իրեն կամ կռիվ տա, կամ ամանաթ անի, հոգին առնի ժողովրդի լեզով ասած, կամ ավան։ Եվ Աստված մեհերին կռիվ է տալիս, ուղարկում է 7 ձիավոր հեշտակ, ու սկսում է կռիվը մեհերի ու Աստծու հեշտակների միջև, մեհել կթալե թուր կեցակին, համա Աստծու հեշտակների միջև բռնի։ Եվ մեհերի ձիու մոտքերը սկսում են թաղվել հողի մեջ, գնալով ավելի խորը, ավելի խորը, ավելի խորը։ Էյ, ասում է մեհեր, գետինն էլ հալիվորցերը իմ ձիու ոտուց տակ չի դիմանար, դադարեցնում է մարդը ու հեռանում։ Հեռանում է, երկար, երկար գնում է, մինչև ասում է վան, կանգնում է մի հսկա ժայռի առջև, որը կոչվում է վանաքար, ու ասում, կայնին փուզարնեմ, թե քարը կտրեց, կիսեց, ես չեմ մեղավորցել, թե չկիսեց, ես մեղավորցել, թուրը կտրում է քարը, ժայռը երկու մասը լինում, բացվում է, մեհերը մտնում է ներս, ու ժայռը փակվում է մեհերի դեմից։ Մեհերը Աստծու առաջ մեղավոր չի, մեհերը առաքինի է, առաքինությունն է, որ չի հանդուրժում այս աշխարհը, որի ծանրությանը չի դիմանում անգամ այր հողը։ Ես իմ կյանքում երբեք ինձ որբ չեմ զգացել մեհերի պես, ես երբեք հայրական անեցքի տակ չեմ եղել, անժառանգ, անմահ, ինձ երբեք չեն ասել մտիր ագռավուքար, երհակառակը, բայց ես էլ մի օր անհույս ճչացի, աղաղակեցի երկինք, բայց Աստված ինձ մեղավորիս կռիվ չտվեց, այլ ամանաթ, և տվեց, որ չպահեմ ինձ, այլ փոխանցեմ ուրիշներին, ինչը չեմ կարող չանել, ինչը անեմ որպես պատվիրան, չեմ կարող չանել, որովհետև ես զգում եմ մի մեծ վտանգ մեր գլխին կախված, մեծ վտանգ, իսկ մենք այդ վտանգի մեջ իրար ենք հոշոտում, իրար ենք ոչնչացնում, մենք սարսափելի, այո, սարսափելի անհանդուրժող, ագրեսիվ ենք իրար նկատմամբ, և զարմանալի վստահող ու հավատացող օտարին ու թշնամուն, վկա մեր էպոսի հերոսները, ինչու միայն, վկա մեր պատմությունը, արշակ երկրորդ հավատաց պարսիկներին, գնացին բանակցությունների շապուհի հետ, Վասակ Մամիկոնյանին կենթանի մաշկազեր ծարեցին, արշակին էլ գցեցին բանտը, այնտեղ էլ մահացավ, մնացինք առանց արքայ և վերջ։ 705 թվականին մեր ազնվականները հավատալով արաբներին գնացին բանակցությունների ժողովի, հավաքեցին, բոլորին զինաթափեցին, մցի եկեղեցի ու կենթանի վառեցին, երկիրը մնաց առանց ազնվական, առանց գլուխ, վերջ։ 15 թվականին, երբ գալիս են ակնունուն ձերբակալելու թուրքերը, ակնունուն, որը տարիներ առաջ դրանից փրկել էր Թալիաթի կյանքը, իր ընկեր Թալիաթի կյանքը, իր տանը թաքցնելով և սույնով իր իսկ կյանքը վտանգելով, ակնունին երբ հարցնում է, արդյոք Թալիաթը տեղյակ է, որ ինձ ուզում եք ձերբակալել, և երբ թուրք սպան ցույց է տալիս հրամանը ձերբակալման Թալիաթի ստորագրությամբ, ակնունին ապշում է, ասում է, ախր սա անհնար է, քիչ առաջ մենք իրար հետ էինք ճաշում։ Այդ ճիշտ այդպես էլ, մի ամիտ դավթին հացի սեղան հրավիրելով գցում են հորը, այդպես էլ նաև մեր կացնահարված սպան, հայ սպան, նրա մտքով անգամ չէր կարող անցնել, որ այդպիսի բան կարող էր լինել, ասաման վստահություն միջազգային կառույցների նկատմամբ, միջազգային հանրության, զորավարժությունների նկատմամբ, ինչպես կարող այդպիսի բան լինել, քնած մարդուն գիշերով կացնահարը, իսկ այդ կացնահարող բորեն ինչ վաղը, հիմա ազատ է իր երկրում հրճակված ազգային հերոս, այսպիսին է դժնամին, այսպիսին ամտացում, այսպիսին ապարծում, մենք մորացանք,
Մեր ռազմագերիները, մեր ռազմագերիները գնալու ավելացող, Բաքուն գործում է ռազմավարի թանգարանը, ինչ անենք շատերը կասեն, ինչ կա, մի հիմար բանը սարքել են, այնինչ թշնամին իր վաղվա սերինդի համար կերտում է հայի մինոշ, կերպար, վաղկոտ, պարտված կերպար, այմ այո, երեխաները ծնողների հետ գնում են այդ թանգարանը, խաղում են այդ խրտվիլակների հետ, պարտված, ջարդված հայ զինվորների խրտվիլակների հետ, սելֆիներ են անում հետը, խեղդում են, քացով խփում են, թքում են վրան, իմացի սա է հայը, այս նվաստն է հայը, միշտ իմացիր, դպրոցներում արդեն սովորեցնում են, հայը քո ոխերին թշնամին է, բացի իբաց սովորեցնում են, որտեղ բռնես, մեղմ ասած կսպանես, ինչու միայն դպրոցներում, օրորոցից, լսել եք թուրք մոր օրորոցայինը, հասան, հասան, բոյասան, էրմանի քոքյու քասասան, հասան, հասան, մեծացիր, հայ արմատը կտրիր, սադր օրորոցի, Բաքվում կառուցել են ցեղասպանության հուշարձան, պարզվում է, 1918 թվականին հայերը Բաքվում կոտորել են 3600 ադրբեջանցի և ուշադիր, և հրյա, չէ դուք տեսնում եք որտեղից որտեղ ինչպես են կարում գործը մեզ վրա, այն ինչ իրականությունը հակառակն է, 1918 թվականին թաթարաբոլշևիկյան բախումների ժամանակ Բաքվում, միայն և միայն հայերի, որում զինված հայերի շնորհիվ էր, որ փրկվեց 20,000 թաթար խաղաղ բնակիչ այսօր ադրբեջանցի. Երբ վառեցին թաթարական թաղամասը և կրակների ու ծխի միջից դուրս էին վազում, սպիտակ թաշկինակ թափահարող, կիսամերկ մարդիկ, աղաչելով, աղաղակելով, խնդրելով, աղերսելով, իսկ բոլշևիկները Մաքսիմկա գնդացիրները դրած հանգիստ սպասում են, որ կոտորեն, հնձեն թաթարներին, հայերն էին զինված եկան կանգնեցին նրանց միջև, և իրենց կյանքի գնով չթողեցին, որ նրանց սպանեն, ու ոչ միայն փրկեցին, այլև պահեցին եղբայրաբար 20,000-ից ավել մարդում, իրենց տներում, թատրոններում, միություններում, ակումբներում պահեցին, ինչ կարեր ամեն նորմալ մարդ։ Եվ ուրեմն հայերի շնորհիվ էր միայն, որ փրկվեց 20,000 թաթար ադրբեջանցի էսօր, պաստորեն փրկվեց ամբողջ Բաքվի թաթարական էլիտան, և ի պատասխան, երբ ամիսներ անց թուրքական զորքը մտավ Բաքու, և քաղաքնացավ թուրքերի ձեռքը, որոնց կողմից կռվում էին բնականաբար թաթարները այսօր ադրբեջանցի, ու սկսեց տեղի հայ բնակչության անողոք ջարդը, որին զոհգնաց 30,000-ից ավել անմեղ հայ բնակիչ, նույն թաթարները ադրբեջանցի ոչ միայն մասնակցում էին կոտորածներին, այլ երբեմն ասկարներից փողով հայ ռազմագերի էին գնում, հոշտանգում էին, սպանում էին հաճույքի համար։ Մենք միշտ ասում ենք, որ հրյաներից պետք է սովորենք, ասում ենք, բայց չենք սովորում, չենք սովորում ոչ մեկից ու ոչ ինչից, այն ինչ հրյաները հրաշալի լուծում են գտել, այո, հանճարեղ ինչպես միշտ, նրանք 10 պատվիրաններին ավելացրել են ևս մեկը, չմոռանաս, մի մոռացիր, ինչ ուզում է թող լինի, ինչ երկիր, ում հետ, ինչ ուզում է թող ստորագրի, դու չմոռանաս, չմոռանաս, թե ինչ են արել պապերիդ հետ, սա արդեն հոգևոր պատվիրան է, մայրը երկում ես արդեն օրորոցից, անիցվես դու, եթե մոռանաս սա։ Ընկել ենք, խաղաղություն ենք աղերսում,
Հուսով որ մի օր մենք շպրտենք մեր արջվետ ողորմությունը խաղության։ Ինչի՞, ինչի ենք մուրում, որովհետև չենք ճանաչում մեր գենը, չենք ճանաչում մեր ուժը, չգիտենք ինքներս մեզ, ոչինչ էլ չգիտենք մեր մասին, ինչպես փոքրիկ, շատ փոքրիկ Դավիթը, որին պահում էին խավարի մեջ, որ չգիտեր անգամ թե ինչ է արևի ճառագայթը։ Բայց չեք հիշում, փոքր Դավիթը ինչպես չանցավ Մսա Մելիքի թրիտակով, ինչ արեցին չանցավ, ոնց արեցին, ինչ արեցին, ինչպես փորձեցին, միևնույն է, Դավիթը չանցավ Մսրա Մելիքի թրիտակով, Դավիթը չի անցնում Մելիքի թրիտակով, ով ինչ ուզում է թող ստորագրի, սա ես չեմ ասում, սա էպոսն է փաստում, էպոսն է արձանագրում, ով ոնց ինչ ուզում է թող որոշի, ստորագրի, Դավիթը չի անցնում Մելիքի թրիտակով. Եվ մի բան ասեմ, թողեք կրկնեմ, այո, զեյթունը, էր զեյթունը կես հազարամյակ զենքը ձեռքին կռվեց ու ապրեց Օսմանյան կայսրության մեջ ինքնավար կյանքով, կես հազարամյակ կատակեք անում, Օսմանյան կանոնավոր զորքին դեմ կռվեց ու հաղթեց միշտ, ինչև վերջում հավատաց Եվրոպային, Ֆրանսիային, զենքը վարի դրեց, քարը փեշից թափ եկելի, ապրեք էլի եղբայրների պես, մենք էլ երաշխավոր կլինենք, այդպես հավատաց ու զենքը վայր դրեց, ու ինչ, կոտորածներ, տեղահանություններ, նորից կոտորածներ, տեղահանություններ, հետո թրքաբնակեցում, հետո զեյթունը դարձավ Սուլեյմանը, հետո դարձավ ռազմապազա, հետո ավեր, հետո ոչինչ, ոչինչ չկա այսօր։ Եվ սա մենք իրավունք չունենք մորանալ։ Եվ ուրեմն չմորանաս պիտի երկի հայ մայրը, և ինքնապաշտպանություն պիտի երկի նրա օրորոցայինը, ինքնապաշտպանությունը պիտի լինի կրոնի պես սրբություն, 11-րդ պատվիրան, արիության կատ պիտի տան մեր մայրերը իրենց նորածին զավակներին, արիություն պիտի լինի մեր մայրերի պատվիրանը, որը կդառնա սերունդների կոչումը։ Հայ մայր, ես ճանաչում եմ քեզ, մայր ժողովուրդ, ում աստվածային կամքով տրված է հառնող Աստծուն առաջինը տեսնելու և ճանաչելու կարողությունը։ Արիացիր, դու հովազներ պիտի ծնես, դու առյուծներ պիտի դաստիարակես, դու կվերածնես մեր վագնին վիշապաքաղ։ Հայ մայր, քո սրտից, քո սիրունց, քո ձայնից կարդնանա նաև մեր ձայնը, մեր ձենովոհանը, նա կրկին լերը կբարձրանա ու կգոռա Դավիթ, ու կարդնանա խորը հողում խաբելչամ քնած Դավիթը, նա դուրս կելնի թուր կեզակին ձերքին ու դու կտեսնես թե ինչպես ասավ, երավ ու փոթորկեց, թռավ ցոլած Դավթի հուրցին, ձին փոթորկեց, փայլատակեց ու ցած իջավ թուր կեզակին, անցավ քարսում կոմշի կաշին, անցավ քարսում քարերցած, միջից կիսեց ժանտ հրեշին, ու յոթ գազը դենը գնաց, ու լավ հիշեք, թող լավ հիշեն, հորում լինեք քարսում գազխոր, թե ճաղացի քարիտակին, կելնեն ձեր դեմ ինչպես էսօր, Սասնա Դավիթ, Թուր կեցակին.